Խունջութի յուղի բոլոր օգտակար հատկությունները։ Խունջութի յուղն ունի բազմաթիվ օգտակար հատկություններ, որոնց մասին քչերը գիտեն։ Այն հարուստ է օրգանիզմի համար կարևոր վիտամինային պաշարներով. վիտամին A, վիտամին E, A, D, B1, B2, B3, C, կալիում, կալցիում, ֆոսֆոր, ցինկ, երկաթ, այս ամենով հարուստ է խունջութի յուղը։ Գրեթե հավասար քանակությամբ պարունակում է օմեգա-6 և օմեգա-3, այն ամինաթթուները, որոնք կարևոր են ուղեղի, սիրտանոթային, էնդոկրին համակարգերի գործունեության համար։ Չեզոքացնում է արտաքինից օրգանիզմներ թափանցող տարբեր տոքսինները, ռադիոնուկլիդները և ծանր մետաղները։ Այն ուղղակի անհրաժեշտ է օգտագործել նրանց, ովքեր տարապում են ստամոքսի գաստրիտով կամ խոցով։ Խունջութի յուղն ամրապնդում է նյարդային համակարգը, իմունային համակարգը, նպաստում է անքնության վերացմանը։ Երիտասարդացնող միջոց է մաշկի համար։ Երիտասարդացնում թարմ ու փայլուն տեսք է հաղորդում մաշկին։